հրաշալի է Տիրոջ ներկայության մեջ լինելը։ Իրապես զորավոր է Աստծո ներկայության մեջ գտնվելը։ Եվ շնորհակալություն Տիրոջը, որ մեր օրերը հրաշալի կերպով անցնում են եւ Տիրոջ ձեռքը մեզ վրա է, Տիրոջ հոգին է մեր մեջ եւ Աստծո ողորմությամբ հիմա արդեն հասել ենք 4-րդ պատգամին, բացահայտիր կոչումը շարքից։ Եվ 4-րդ պատգամը, 4-րդ խոսքը, որ կկիսվեմ ձեզ հետ, վերաբերվելու է հովվական ծառայությանը։ Ես կարծում եմ հովվական ծառայությունը ի տարբերություն նախորդ 3 եւ հատկապես առաջին 2 ծառայությունների, որ մենք անցանք, դրանց ուսումնասիրեցինք, առաքելական ծառայությունը եկեղեցում եւ մարգարեական ծառայությունը, եւ ինչ որ չափ նաեւ կարիք կա եկեղեցին, որ արտնացնի իր մեջ նաեւ ավետարանչական ծառայությունը, ես կարծում եմ, որ այս թվարկվածների միջից հովվական ծառայությունը ամենահաստատված ծառայությունն է եկեղեցում։ Բայց այսօր ուրիշ տեսանկյունից եմ դիտարկելու այս ծառայությունը, այն տեսանկյունից, որ դուք ձեր մեջ տեսնեք այդ հովվական սիրտը։ Իմ ամբողջ էությամբ ես հավատում եմ, որ այստեղ կան մարդիկ, ում Տերը կանչել է հովիվ լինելու կամ հովվի օգնական, ասեմ, որ ընտանիքների մասին է խոսքը, եւ հովվի կինը պակաս կարևոր ծառայություն չի անում, քան հովիվը ինքը։ Որտեւ եթե հովվի կինը ոչ թե օգնի, այլ խանգարի հովվին, այդ հովվի ամբողջ ծառայությունը կլինի ձախողված։ Եվ ոչ միայն հովիվը պիտի հովվական սիրտ ունենա, ես հավատում եմ, որ ընտանիքում կինը պիտի հովվական սիրտ ունենա նաև։ Եվ քանի որ այս թեման շոշափեցի, եւ այստեղ հիմնականում երիտասարդներ են, որոնց ամուսնությունը դեռ առջևում է, ես ուզում եմ ասել, որ ամուսնանալուց, լավ, այսպես ասեմ, ընտրություն կատարելիս մարդ ինչ որ չափանիշների է նայում։ Հոգևոր մարդը նայում է հոգևոր չափանիշներին։ Առավել եւս իր կոչումը բացահայտած մարդը նայում է դիմացինի կոչմանը։ Ես հավատում եմ, եթե ավետարանչի կոչում իր մեջ բացահայտածը, չգիտեմ, ամուսնանա մեկի հետ, ով ատում է ավետարանչությունը, այսինքն ոչ թե ատում է, որովհետև չի ուզում Տիրոջը ծառայի, ուղղակի իր բնույթը չի, դա ինքը չի կարող, ինքը շատ լավ կարա, ինչ անի, կարա ուսուցչություն անի, շատ հրաշալի կերպով, բայց իրանը չի ավետարանչությունը։ Եվ դու էլ որոշել ես, որ գնաս, ասեն, քո կյանքում այդպես լինի, որ 3 ամիս նվիրես ավետարանչության, հետո գաս ու էլի լցվես ու էլի գնաս, ձեր ընտանիքը ուղղակի կխարխլվի։ Ես գիտեմ, որ այդպիսի ընտանիքներ արդեն իսկ կան, եւ Տիրոջ ողորմությամբ պիտի աղոթենք, որ Աստված հրաշ կանի, բայց դու, որ ընտրության առջել ես, լավ կլինի, որ քո չափանիշներից ոչ վերջին, այլ առաջիններից մեկը լինի, ինչպիսի կոչման Տեր մարդու հետ եմ ես ամուսնանում։ Եթե դու որոշել ես Տիրոջը ծառայես, եթե դու, ես եթե եմ ասում, բայց համոզված եմ, որ այստեղ բոլորն են այդպիսին, եթե դու Հիսուսին Տեր ես ասել, եւ Տեր ասելուց դու ամբողջ էությամբ հասկացել ես, որ իրան Տեր ասել նշանակում է դառնալ իր ծառան եւ ծառայել Հիսուսին ու իր գործին, քո կյանքի բավարարվածությունն է։ Ես ուզում եմ ամփոփել, մինչև հովվական ծառայությանը անցնել, որովհետև բավական հետաքրքիր է սա, եւ լրիվ ուրիշ տեսանկյուն է լինելու, ինքներդ կտեսնեք, մի գրքից եմ ես օգտվել, որը շուտով հասանելի կլինի, կարող եք կարդալ այդ գիրքը, տպագրվում է այդ գիրքը, հովվության արվեստը կոչվում։ Բայց մինչև դա ուզում եմ հիշենք բացահայտիր կոչումը։ Ինչպես եւ ինչա կոչում Աստված, Աստծո խոսքն է ասում, որ քեզ ստեղծելուց առաջ նպատակ էր դրել,
դու քեզ փոքր մի կարծիր, քեզ ստեղծելուց գրված է քո մոր որովայնում, քեզ կանչել եմ, որ ինձ ծառայես, եւ ինքը արդեն գիտի, ինքը որ քեզ ստեղծեց, չասեց մեծանա, տեսնենք ինչ մարմնի, այսինքն Քրիստոսի մարմնի որ անդամը կդառնա, թող մեծանա, տեսնենք իրան, Աստված քեզ այդպես է ստեղծել, եթե բերան ես, բերան է ստեղծել, եթե ձեռք ես, ձեռք է ստեղծել, եթե աչք ես, աչք է ստեղծել, եւ մնում է, որ դու աչք լինելով չգնաս ճկույթի դեր կատարելու։ Նայեք ինչ է այստեղ գրած, շատերը եկեղեցում ընկնում են հանցանքի մեջ, շատերը ընկնում են մեղքի կյանքի մեջ, որտեղ իրանց տեղը չեն գտնում։ Երկրորդ Պետրոս առաջին գլուխ 10-րդ խոսքն ասում է. «Սրա համար եղբայրներ, ավելի ջան քարեք, որ ձեր կոչումը եւ ընտրությունը հաստատանեք, որովհետեւ սա անելով երբեք հանցանքի մեջ չեք ընկնի»։ Որովհետեւ գիտեք ինչ են մարդիկ վազում աշխարհ, որովհետեւ եկեղեցում չեն գտնում բավականություն։ Գիտեք ինչ են գնում մեղքին, որովհետև տիրոջ քաղցրությունը այդպես էլ չեն ճաշակում, իրանց հետաքրքիր չի եկեղեցին, եւ գիտեք ինչի հետաքրքիր չես խոսքն ինչ ասում, որովհետև դու քո տեղում չես, եթե դու քո տեղում լինես, դու հաճույք ես ստանալու քո տեղից, քո ծառայությունից, դու տիրոջ ներկայությունն ես վայելելու, եւ դու այնքան բավարարված ես լինելու, որ աշխարհը ասի, արի վայելենք, դու ասելու ես ոսկին զնգուլակի հետ չեմ փոխի։ Ես դա հենց այնպես չասեցի, որովհետև երբ որ սպիտակամորթները Աֆրիկան հայտնաբերեցին որպես ոսկու, չգիտեմ, անսպար, այն ժամանակ կարծում էին, թե անսպար պաշար, գնում էին այստեղից, տանում էին հայելի երեխաղալիքներ, զնգզնգան ինչ-որ բաներ, եւ աֆրիկացիներին, որ շատ չէին տեսել այդպիսի բան, պատկերացրեք, երբեք հայելի տեսած չլինես, ու քեզ բերում են հայելի, ասում են քո այդ վզի մեծ, երկու կիլանոց այդ ցեպը տուր, քեզ մի հատ հայելի տանք, ինքը վերցնում էր հայելին, ասում էր ցեպի ծաղ ունեն, հայելի մենակ ես ունեմ, ու փոխում էին, այս սատանան այդպես խաբում է մարդկանց, եւ այն սուրբ կոչում են փրկությունը, որ Աստված մեզ տվել է, ասում է տվեք, ես մի երկու հաճույք եկեք, Ռուբիկ եղբայրը շատ հրաշալի է սրա մասին խոսում, որ ասում է, ձեր մարգարիտները մի գցեք խոզերի առջև, եւ ինք մեկնաբանում է, որ մարգարիտը քո սրբությունն է, խոզերն ու շները դրանք դևերն են, որ քեզ գայթակղեցնում են, որ դու հանես քո սրբություն ու շպրտես, թողես քո հոգևոր կյանք ու գնաս աշխարհի կյանքի մեջ, եւ հենց դու հանես դա ու գցես իրանց առաջ, որովհետեւ քեզ համոզել են, ինքը ասում է, իրանց այդ քո մարգարիտները պետք չէին, նրանք մարգարիտները կոխրճում են եւ հետո հետ են դառնում ու քեզ են պատառոտում, որովհետեւ քանի դեռ քո սրբությունը քո վրա էր, նրանք քեզ իրավունք չունեին մոտենալու, հենց դու գնացիր մեղքի կյանքին, դու արդեն կորցրեցիր քո պաշտպանությունը։ Եվ ինչպես բացահայտենք կոչումը, որովհետև կոչման մեջ լինելն է, որ քեզ բավարարվածություն ա տալու, դու կարաս առավոտից իրիկում վազես տիրոջ համար, անես այն գործը, որ քո համար նախատեսված չի, ու դու հոգնես ու հիասթափվես հոգևոր կյանքից։ Ինչպես բացահայտենք կոչումը, ինչպես իմանանք, որն է Աստծո կամքը, կրկին մեզ օգնության է հասնում Աստծո խոսքը, Հռոմեացի 12-ի 2-ում ասում է, մի կերպարանվեք այս աշխարհի կերպարանքով, այլ նորոգվեցեք ձեր մտքի նորոգությամբ, որ ճանաչեք Աստծո կամքը, բարին, հաճելին և կատարյալը։ Ինչքան մենք գնանք աշխարհի մեջ, այնքան փակվում է մեր միտքը, ու մենք չենք ճանաչում տիրոջ կամքը։ Իսկ եթե մենք նորոգվենք մեր մտքի նորոգությամբ, գնանք ու խմորվենք ոչ թե աշխարհի մեջ, այլ Աստծո սկզբունքների, Աստծո խոսքի մեջ, Տերը ասում է, ձեր միտքը կբացվի եւ ի վերջո դուք կիմանաք իմ կամքը ձեր կյանքերի մեջ։ Եվ երբ որ կճանաչենք ու կհաստատվենք մեր կոչումի մեջ, այն ժամանակ կգա ցնծության կյանքը, ուրախության կյանքը, բավարարվածության կյանքը։ Եվ անդրադառնալով առաքելական ծառայությանը, մարգարեական ծառայությանը, ավետարանչական ծառայությանը, այսեք ուսումնասիրենք միասին հովվական ծառայությունը, մեզ այնքան ծանոթ հովվական ծառայությունը։ Եվ հովվական ծառայության
համար ես ընտրել եմ այս ուղեցույցը։ Հովանու 10-րդ գլուխ 11-ից 15 խոսքերը։ Հովանու 10-րդ գլուխ 11-ից 15 խոսքերը։ Ես եմ բարի հովիվը։ Տերն ասում, ես եմ բարի հովիվը։ Եվ ենք պիտի նմանվենք իրան, ցանկացած հովիվ իր առջև պիտի ունենա այս օրինակը։ Ես եմ բարի հովիվը։ Բարի հովիվը իր անձը դնում է ոչխարների համար, բայց վարձկանը, որ հովիվ չէ, որ ոչխարներն իրանը չեն, տեսնում է գայլին գալիս և թողնում է ոչխարները և փախչում, և գայլը հափշտակում է նրանց և ցրվում ոչխարներին, և վարձկանը փախչում է, որովհետև վարձկան է և ոչխարների համար հոգս չունի։ Ես եմ բարի հովիվը, և ես իմիններին ճանաչում եմ, և իմիններից էլ ճանաչվում եմ։ Ինչպես Հայրն է ինձ ճանաչում, ես էլ ճանաչում եմ իմ հորը, և իմ անձը դնում եմ ոչխարների համար։ Ահա երկու հովիվների նկարագրություն, բարի հովիվ և վարձկան հովիվ։ Եվ ենք այսօր հասկանալու ենք, որն է բարի հովիվը, որն է հովվական ծառայությունը, որ Աստված կանչում է, և այստեղ ուշադիր եղեք, որովհետև չընկնեք հանկարծ սխալ ճանապարհի վրա։ Այս խոսքի իմաստը այն չի, որ մենք դատենք հիմիկվա հովիվներին։ Այս խոսքի իմաստը նա է, որ դու քո մեջ տեսնես, դու ունես այդ հովվական սիրտը, թե ոչ։ Կամ քույրիկների համար ասեմ, դու պատրաստ ես այսպիսի սրտով մարդու հետ կապել քո կյանք, այս երկրային կյանքը անցկացնել իր կողքին և օգնական լինել, որտեվ եթե դու այդ սիրտը չունես, ձեր սրտերը միաբան չեղան, դու չես կարող իր հետ այդ ճանապարհ անցնել։ Ես եմ բարի հովիվը։ Եկեք բարի հովվի նկարագրություն կարդանք Սաղմոս 23-ից։ Եկեք ամբողջ Սաղմոս 23-ը կարդամ, հետո առանձին-առանձին կանդրադառնամ, շատ ծանոթ հանրահայտ Սաղմոս։ Տերն է իմ հովիվը, և կարոտություն չեմ ունենա։ Նա կանաչ տեղերում հանգստացնում է ինձ, և հանդարտ ջրերի մոտ տանում է ինձ։ Իմ անձին հանգիստ է տալիս, ինձ առաջնորդում է արդարության շավիղներում իր անունի համար։ Թեև գնամ մահի շուքի ձորում, չարբանից չեմ վախենա, որովհետև դու ինձ հետ ես, քո գավազանն ու քո ծուպը, նրանք մխիթարում են ինձ։ Դու իմ առաջին սեղան ես պատրաստում իմ թշնամիների դիմաց, դու իմ գլուխը օծում ես յուղով, իմ բաժակը խիստ լիքն է, հենց բարիք և ողորմություն կգան իմ հետևից, իմ կյանքի բոլոր օրերում, և տիրոջ տանը կբնակվեմ շատ երկար ժամանակ։ Ես է Սաղմոսը երբեք ես տեսանկյունից չէի կարդացել, պատկերացրեք, ինչ որ մեկը շատ գեղեցիկ, բարի, անձնվիրաբար հովվություն անում ինչ որ մեկին, ու սա իր շնորհակալության խոսքն է այն հովվին։ Սա Դավթի շնորհակալության խոսքն է իր հովվին, տիրոջը, որ իրան հովվեց։ Բայց Դավիթը ինքը հովիվ էր, և գառնարած էր, և գիտեր ինչ ա նշանակում, և այստեղ հովվության այս Սաղմոսի մեջ պարփակված են հովվական ծառայության գաղտնիքները։ Եկեք հերթով անցնենք այդ գաղտնիքների վրայով, և տեսնենք, որն է հովվական ծառայությունը։ Հանգիստ, առաջինը, գառները կարիք ունեն հանգստի։ Ոնց էր սկսում Սաղմոսը։ Տերն է իմ հովիվը, և կարոտություն չեմ ունենա, նա կանաչ տեղերում հանգստացնում է ինձ։ Եվ այդ գրքից, որ օգտվել եմ, այդ գրքի մեջ մեջբերումներ արվում մի մարդու գրքից, ով եղել է իրական գառնարած, հետո դարել է հովիվ, ու մեծ ծառայություն ունի հիմա, ինքը գառնարած է եղել։ Եվ ասում է, ոչխարները կարիք ունեն հանգստի։ Եթե դու արածեցնես հոտը ու նրանց չհանգստացնես, այդ հոտը չի աճի, այդ հոտը կնիհարի, այդ հոտը կհիվանդանա,
Գառները կարիք ունեն հանգստի։ Երբ են նրանք հանգստանում։ Նրանք հանգստանում են, երբ չկա վտանգ։ Հովիվը պիտի պաշտպանի դրսի վտանգներից։ Այսօր դրսից աշխարը անընդհատ հարձակվում է հոտի վրա։ Հովիվը պիտի պաշտպանի դրսի վտանգներից։ Սատանան իր ողջ զորքը նպատակ ունի ամեն մի հավատացյալի կյանքում, իր, եթե ասենք, իր կյանքի նպատակն է, որ հավատացյալներին շեղի իրանց ճանապարից։ Եվ հովիվը այն մարդն է, որ պիտի պաշտպանի։ Բայց վտանգները միայն դրսից չեն, Պողոս առաքյալն ասում է, նաև ներսից են վտանգները, որովհետև ոչխարները իրարել են հարվածում։ Եվ եթե կա մի չար ոչխար, որ պոզերով սրան նրան անընդհատ անհանգստացնում է, այդ հոտը էլի հանգիստ չի ունենա։ Դու դրսից պաշտպանեցիր, բայց դու պիտի պաշտպանես նաև ներսից։ Ես շատ չմանրանամ, կարծում եմ հասկանում եք, եթե եկեղեցում եք, գիտեք ինչ ա, որ այն կողքի քո քույրը կամ եղբայրը քո տակը փորում ա, անընդհատ բզում ա, անընդհատ լսացնում ա, անընդհատ ծակում ա, ու փոխանակ դու հանգստանաս, որ աճես, դու սկսում ես պաշտպանվել։ Եմիջայլոց նշվում ա, որ տնային կենդանիներից ամենանուրբ խնամք պահանջողները դրանք ոչխարներն են։ Ոչ մի ուրիշ տնային կենդանի այդքան նուրբ խնամք չի պահանջում։ Որպեսզի նրանք հանգստանան, դու պիտի ապահովես նրանց պաշտպանությունը ճանճերից ու հիվանդություններից, որովհետև կան վտանգավոր ճանճեր, ես սրա մասին կխոսեմ այն հատվածում, որ օծման մասին ա խոսում, որ նա օծում է ինձ յուղով։ Եվ այս օծումը ինքը պաշտպանում է հենց ճանճերից, դրանք մի ահավոր ճանճեր են, այդ մեր իմացած ճանճերը չեն, դրանք գալիս են ու ձվադրում են ոչխարների քթերի մեջ, եւ այդ ձվերից որդեր են դուրս գալիս, մինչեւ էլի ճանճ դառնալը, ու գնում են իրանց ուղեղի այս մոտերը, այս խորոշներում, եւ այնտեղ շատ ահավոր ձևով խանգարում են եւ անգամ խելագարության են հասցնում։ Այն որ ասում է ամենավտանգավոր կենդանի կատաղած ոչխարն է, այդ ոչխարները կատաղում են այդ ժամանակ։ Եվ հանգստի համար բնականաբար պետք է սնունդ եւ ջուր։ Եվ սա հովիվի պարտականությունն է։ Հովիվը պիտի առաջնորդի հանդարտ ջրերի մոտ, սիրելիներ, հովվական սիրտ, նայեք ձեր սրտերը, քննեք ձեր սրտերը, հովիվը պիտի հանդարտ ջրերի մոտ առաջնորդի։ Այս գառնարածն ասում է, որ ոչխարները պղտոր ջրերից չեն խմում։ Դու պիտի հանդարտ ջրերի մոտ տանես, շրխկան շպշպան ջրերից իրանք չեն խմում, խաղաղություն ա պետք, որ իրանք ջուր խմեն։ Եվ եթե դու այդ խաղաղությունը չես ապահովում, իրանք գիտեք որտեղ են գտնում այդ հանդարտ ջրերը, ջրափոսերի մեջ, եւ ասում ա գնում են ու ջրափոսերից են խմում, իսկ այնտեղ մակաբույծներ են ու հիվանդություններ։ Սա եթե համեմատենք, հովիվը պիտի եկեղեցում ապահովի խաղաղ իրավիճակ, որ սնունդ է, ջուրը կամ Սուրբ Հոգու ներկայությունը ինքը խաղաղության մեջ ա գալիս, միաբանության մեջ ա գալիս, եւ սա հովվական ծառայությունն է։ Կարդանք Սաղմոսը, շարունակենք, էլ ինչա մեզ սովորեցնում։ Կանաչ տեղերում հանգստացնում է ինձ, հանդարտ ջրերի մոտ է տանում ինձ, իմ անձին հանգիստ է տալիս, ինձ առաջնորդում է արդարության շավիղներում իր անունի համար։ Առաջնորդություն։ Գիտեք, եթե ոչխարները մնում են առանց առաջնորդության, մի յուրահատուկ բան ասեմ, ոչխարները, որ մի տեղ արածում են, ամայացնում են այդ վայրը։ Ովքեր որ ծանոթ են, գիտեն, եթե ուզում են ասեն գյուղացիները իրանց խոտերը լրիվ մաքրեն, բերում են մի սուրո ոչխար են մցնում, այդտեղ ամեն ինչ ամայացնում են, ոչ մի խոտի նշուլ չեն թողնում։ Եթե դու ուզում ես քո հոտը արածի, դու իրավունք չունես իրանց թողես որտեղ, որ իրանք ուզում են այնտեղ արածեն, որովհետև իրանք այդտեղ կամայացնեն, այդտեղ կտրորեն, այդտեղ կտրորեն, ու այդ վայրը, այդ դաշտը էլ խոտ չի տա։ Դրա համար դու պիտի առաջնորդես իրանց,
Երեք ժամ էստեղ, երեք ժամ հետո գնացինք այնտեղ։ Այստեղ խոտը դեռ չի վերջացել, բայց մենք գնացինք, որովհետև գիտեմ, իրանք ամայացնելու են։ Բայց ես որ 3 օր հետո գամ, այստեղ էլի խոտ կլինի։ Առանց առաջնորդության ամայանումը դաշտը, որը մեզ պիտի սնի։ Ոչխարները փչացնելու հատկություն ունեն։ Եվ իրանք իրանցով չպիտի որոշեն, որտեղ արածեն, այլ հովիվը պիտի առաջնորդի իրանց։ Թե չէ հետո ջրափոսեր են լինում, էլի հիվանդություններ, իրանք իրանց կեղտի մեջ են նստում, որտեղ այդտեղ հաճելի, այդտեղ լավ է։ Բայց ոչխարը չի որոշում ինքը որտեղ գնա։ Այս սրանով է, հիշում եք, որ Տերը բաժանում էր ոչխարներին այծերից։ Ինչով է տարբերում ոչխարը այծից, ոչխարը գնում առաջնորդի հետևից, այծը չի հնազանդվում, այծը չի գնում իր առաջնորդի հետևից, այլ առաջնորդին ասում է այո, հետո գնում է իր ուզածով անում է։ Ասենք այստեղ խոսում ենք մի բան, բոլորը ասում են ամեն, հետո գնում են, մի քանի հոգով նստում են, ասում են, բայց ճիշտ չէ, չէ՞, ոնց որ այծերն են սրանք սիրել։ Առանց առաջնորդության, առանց հովվի մնացածները։ Կանաչ մարգագետիններ, ձորեր, նայեք շարունակությունը ինչ ասում։ Թեև գնամ մահիքի ձորում, չար բանից չեմ վախենա։ Եվ ես գառնարածը, որ նկարագրում, ասում է ամռանը, մենք այստեղ Հայաստանում էլ է տենց, ամռանը չորանում է այս դաշտավայրերում խոտը, և ոչխարներին տանում են սարերը։ Եվ սարերը, որ գնում են, անցնում են ձորերի միջով։ Իջնում են, բարձրանում են, իջնում են, բարձրանում են։ Եվ ասում է ամենազով վայրերը և ամենափարթամ բուսականությունը դրանք ձորերի մեջ են։ Այդ մութ, խավար, դժվար, այն որ ժայռերով պիտի իջնես, ամենադժվար մեր կյանքի ամենադժվար ժամանակները, մեր հոգևոր աճի ամենալավ ժամանակներն են։ Հենց այնտեղ է, որ գառնուկը մնում է հովի հետ։ Հենց այնտեղ է, որ գառնուկը ճանաչում է հովին։ Այդ դժվարությունների ժամանակ հովիվը գալիս է, իրան բռնում է, օգնում է, որ այդ քարափից չընկնի։ Ինքը այդտեղ է ճանաչում հովի սիրտը։ Եվ այդ տեղ է, որ երևում է մեր հովվական սիրտը։ Այդ տեղ է, որ ձևավորվում է մտերմությունը հովվի հետ։ Այդ տեղ է, որ ամռան տապին դու թարմություն ես ստանում։ Եվ այդ տեղ է, որ ամենապարարտ սնունդն ես ստանում։ Շարունակության մեջ ասում է, քո գավազանը և քո ծուպը մխիթարում են ինձ։ Ինչա գավազանը, հովվական գավազանը։ Գիտեք, առանց գավազանի հովիվը հովիվ չի։ Որտեւ գավազանով դու անհնազանդներին ցավացնում ես։ Ցավոտա ոչխարի համար հովվի գավազանը, իհարկե ցավոտա, բայց ում համար է դա անում։ Դու գնում ես, ասում ես, ես այնքան խելացի ոչխար եմ, որ ես այս քարապի ծայրով շարժվելիս կյանքում մտեղից չեմ ընկնի, որը գալիս է մեր լավ տալիս է կողիտ, ասում է այս ժայռից հեռու քայլի, որտեղ կարող է ընկնես, ու դու ասում ես ինձ չի սիրում, տեսար նրան չխփեց, եկավ ինձ խփեց, ամեն անգամ ինձ է խփում, որովհետև ամեն անգամ դու ես մոտենում ժայռի ես, առանց գավազանի չկա հովվություն։ Գավազանը նաև պաշտպանում է գիշատիչ կենդանիներից, գավազանը զենքը, գավազանը պետք է հովվին։ Ես չգիտեի մինչև այս գիրքը կարդալ ինչա ծուպը։ Ծուպը բարակ գավազանը, չի ինքը բարակ փայտա, որ սենց կեր տեսած կլինեք հովվական, մենք դրան էլ ենք ասում գավազան, բայց ծուպը իրականում դա ինքը հարվածելու համար, չի ինքը մեղմ ուղորթելու համար։ Եվ նաև ասում է, որ դրանով, ասենք եթե ուզում ենք գառնուկին զննենք մոր մոտից, դրանով բռնում ենք ու քաշում ենք, կամ գառանը դրանով բռնում ես վզից ու մոտեցնում ես ու իրան զննում ես, ավելի մտերմություն է դա։ Հիմա հասկացեք, քո գավազանն ու քո ծուպը մխիթարում են ինձ, դրանք իմ բարիքի համար է։
Գնանք առաջ, հետաքրքիր է ձեզ այս մոտեցումը։ Նայեք, հաջորդը, Սաղմոս 23-ի։ Դու իմ սեղան ես պատրաստում իմ թշնամիների դիմաց։ Եվ ես գառնարածը նկարագրում է, ինքը Աֆրիկայում է եղել ու ասում է պումաներ, պուման գիտեք ինչ է, լսել եք պուման, պուման բացի ֆիրմա լինելուց, նաև կենթանի է, և իրանք, այո, կատվազգիների ներկայացուցիչ են, ասում է պումաներին դու երբեք չես տեսնում, իրանք նենց են թաքնվում, որ դու իրանց երբեք չես տեսնում. Եվ ասում է մի անգամ մտել էին, ասում է ես քնած էի մնացել, և մտել էին ոչխարներին, բոլորին խեղդ, բոլորին չէ, մեծ մասին խեղդել էին, ու ասում է գիտեք ինչներ ամենահետաքրքիրը, այս ոչխարները, որ վտանգը տեսնում են, ձեն չեն հանում, ասում է ասենց ճուրվում են մի անկյունում, ու սպասում են մինչև այդ պուման գալիս է, ում հասցնում է, խեղդում է, գնում է, ու ասում է նույնն է հոգևոր կյանքում. Ես գիտեք, որպես հովիվ քանի անգամ եմ ասել, և եթե այստեղ մարդիկ կան իմ հովական տարածքից կամ երիտասարդականից, ում հետ աշխատանք եմ տարել, կասեն, ասում եմ, երբ որ վտանգը տեսնում ես, նախքան իրանից պարտելը, ինձ տեղյակ պահի։ Սովորաբար զանգում են ու ասում են, մտելա պուման, կոտորելա ու գնացելա։ Ես ասում եմ, լսեք, նախքան դա տեղյակ պահեք, բայց գառներս սովորությունն են, հենց վտանգը տենում են, բերանները փակում են, լեզուն բռնվում է, սպասում են, բայց այդ ժամանակ լսեք, հովիվը, ասում է, որ թշնամիները նայում են, թշնամիների դիմաց ինքը չի քնում, ինքը սեղան է պատրաստել, ինքը արթուն է, քանի անգամ էր տերն ասում, արթուն եղեք, հսկում արեք, և աղոտքի մեջ հարատևեք, սա հովվական գործն է, որ մենք արթուն լինենք, և շատ հաճախ, ես չեմ ասի, որ իմ մոտ միշտ ստացվում է, բայց շատ հաճախ ես այսպես նայում եմ, ասում եմ, հը, մի ձևի են չես երևում աշկիս, ասում հա, բայց ինքը չեն խոսում, ասում հա, ոնց որ վախեցած ես, հո պումա չես տեսել, ասում հա, ոնց որ ինչ իմացար, ոպապես ես պիտի ասեմ, դու պիտի մի հատ հասկացեք, բայց մեկա մարդը մնում է մարդ, և հովվի գործն է, միշտ գնա ասի, հը, ինչ է եղել, հասկանում եք հովվական ծառայություն, ինքը շատ տարբերվում է նախորդ երեք ծառայություններից, ինքը հոգատարության, քնքշության, ջերմության, կարեկցանքի ծառայություն է, գնանք առաջ, իմ գլուխը օծում ես յուղով, և ես մարդը ասում է, կար սեզոն, որ կոչվում էր ճանճերի սեզոն, ես գիտեի, այդ ժամանակ ճանճերը ակտիվանում են, ու ասում է ծծումբով ու յուղով խառնուրդ կար, որ մենք միշտ ունեինք մեզ հետ, ու ասում է այսպես լցնում ենք ոչխարների գլխին այդ յուղը, օծում էինք իրանց ամբողջովին, ամենավտանգավոր տեղը էս վերանի քթի հատվածն էր, գլուխը ականջներ, ասում է մնացած տեղերում ճանճերը չէին ձվադրում, ու ասում է մենք դա անում էինք, որովհետև դու կարաս կանաչ ջրերի մոտ, կանաչ մարգագետիններ առաջնորդես, պարարդ ջրերի մոտ առաջնորդես, հանդարտ ջրերի մոտ առաջնորդես, հոգ տանես, մահվան շուքի ձորում իրա հետ լինես, բայց եթե ճանճերը ձու դրեցին, հա, ճանճերը դրանք դևերի հետ համեմատենք, իրանք վատ մտքերով գալիս են, մոլոր, մոլար վարդապետություններով գալիս են, սուտ ստերով գալիս են, իրանց վախերով գալիս են, ինչ ասեմ, անհանգստություններով, կասկածներով գալիս են ու ձվադրում են, քո մտքի մեջ, ասում այս ոչխարները, եթե այդ ծծումբը, այդ յուղը, մենք չենք օծում դրանք, երբ որ իրանց գործը անում են, ձվից դուրս են գալիս, մարդուն հասցնում են, մարդուն եմ ասում, գառանը հասցնում են խելագարության, ասում է իրանք չեն դիմանում ցավին, իրանց գլուխները սկսում են խփել քարերին, իրանց գլուխները սկսում են խփել ծառներին, սկսում են իրար կոտոշներով խփել, ասում է չես պատկերացնի հոտի մեջ ինչ է տեղի ունենում, և նույննա եթե եկեղեցում դրսից մի մոլար վարդապետություն է գալիս, մի սուտ վարդապետություն,
կամ գալիս է ու քո մեջ կասկածներ է դնում ու դու չես սկսում որ դու խնդիր ունես դու սկսում ես ուրիշ տեղերից սնվել արդեն քո վիկարոզները քեզ դուր չեն գալիս դու բացում ես ինտերնետը սկսում ես նայել չգիտեմ անուններ չտամ բայց այսօր շատ տարածված անուններ կան որոնք այնպիսի հաճելի քարոզներ են անում որ նայում ես բերան բացամնում ես Հետո լասում ես, բայց իմ հովիվ խյա սիրա հակարակը քարոզում։ Է գնա տես մի հատ խոսը, ասա դու հակարակն ես քարոզում, թե սա է մոլորված։ Եթե երկու քարոզ եք լսում իրար հակարակ, ուրեմն մեկը մոլորված է, լսեք։ Անգամ եկեղեցու մեջ, եթե երկու քարոզ եք լսում իրար հակարակ, աստվածաշնչյան ճշմարտությունը մեկն է։ Ուրեմն մեկը մոլորված է։ Չա երկու ճշմարտ մենք բան ենք դեմոկրատ ենք քեզել ենք ընդունում քեզել ենք ընդունում չի լինում այսպես ուրեմն մեկը մոլորված է եւ ինչ պիտի անենք պիտի հայտնաբերենք եւ ինչն է օգնում հայտնաբերելու բժշկել սուրբ հոգու օծություն յուղը սուրբ հոգու ներկայությունը մեզ հերու կպահի ամեն շնաճանճերից ու չգիտեմ այդ մակաբույսներից ու հիվանդություններից Եվ սա հովվական ծառայությունն է, որ օծում է իր ոչխարներին յուղով։ Իմ բաժակը խիստ լիքն է։ Այնքան հետաքրքիր էր այս բաժակի մասին։ Նայեք, ասում է ցուրտ ժամանակներում, երբ որ անձրևը, քամի ու եղանակը մանավանդ սարերում շատ սառն է լինում, ասում որ ոչխարները հենց սառեց ու կանգնեց, ինքը կսատկի։ Ասենք 10 ոչխար սառել ու կանգնել է, ինչ պիտի անի հովիվը։ Լավ մեկին գրկեց տարավ։ Ասում է մեր մոտ կոնյակի ու ջրի խառնուրդով բաժակ էինք պահում։ Շիշ էինք պահում։ Եվ ասում է հերիքը, Սառած ոչխարի բերանը մի քիչ դրանից լսնես, ինքը զվարթանում ես, ինքը հիշում ես, որ ինքը կարա ցատկոտի, թռնի, ու ասում է վազելով հասցնում ենք իրանց փարախը, որտեղ ջերմություն ուներ։ Իմ բաժակը խիստ լիքն է։ Հովիվը միշտ պիտի գառան կողքին լինի, երբ որ ինքը սառում է։ Ով էր լցրել դավթի բաժակը։ Տերն էր լցրել դավթի բաժակը։ Դու իմ առաջին սեղան ես պատրաստում իմ թշնամիների դիմաց, իմ գլուխը օծում ես յուղով, և իմ բաժակը խիստ լիքն է։ Ոչ պումաները ինձ կարան վնասեն, ոչ ճանճերը և ոչ ցուրտը ու սառնությունը, որովհետև հովիվը կառնուկի կողքին է։ Վերջում շատ հետաքրքիր է։ Հերիք և ողորմություն կգան իմ հետևից իմ կյանքի բոլոր օրերում, և տիրոջ տանը կբնակվեմ շատ երկար ժամանակ։ Հովվի տունը, ինչ կարևորություն ունի տունը, ինչ կարևորություն ունի եկեղեցին։ Մարդիկ ասում են, մենք կարանք առանց եկեղեցի էլ, տունն էլ կարանք աղոթենք, տունն էլ կարանք, ես չեմ հեռանում Աստծուց, բայց ինչ կարևորություն ունի տունը։ Այս գառնարասն ասում է, որ իմ այդ ֆերմայի կողքին հարևանի ֆերման էր։ Ասում է, ես շատ լավ էի պահում իմ ոչխարներին, իրանք պարարտ էին, կուշտ, առողջ, այս հարևանը լավ չէր պահում։ Ասում է, երբ որ սառնամանիք էր, սրանք գալիս էին, կծկվում էին, իրա գործերով էր այս մարդը շատ տիրություն չէր անում, սոված, հիվան, ու ասում է, մի օր նենց եղավ, սրանց ոչխարները փախան եկան մեր մոտ, երեք հատ ոչխար, փախան եկան, երևի տեսել էին, մեր մոտ կանաչա, իրանց մոտ տարորել էին արդեն, այնքան էին նույն տեղում մնացել, տիրություն անող չէր եղել, ասում է փախան եկան մեր մոտ, ես էլ կապեցի, դրեցի սայլակի վրա, տենց տարա հանձնեցի իրա տիրոջը, ասում է աչքիս դեմը որպես անհավատարիմ ոչխարներ, ասում է սրանց իրեքին էլ մորթեց, խենեք է քո մոտ,
Ու համեմատում է, ասում է, մի անգամից իմ աչքի առաջ եկավ Սատանան, Սատանան անգութը։ Ասում է, եթե դուք երբևէ տիրոջ տնից վերադառնաք աշխարհ նախկին տիրոջ մոտ, ինքը անգութը, ինքը հենց դրան էլ սպասում է։ Իսկ տիրոջ տան մեջ բարիք և ողորմություն կա։ Եվ մենք շատ երկար, մեր կյանքի բոլոր օրերը պիտի անցկացնենք տիրոջ տանը։ Տերն է մեր հովիվը, և յուրաքանչյուր հովիվ, որ անցնում է հովվական ծառայության, պիտի այս սիրտ ունենա, բարի հովվի սիրտ ունենա, ոչ թե վարձկանի սիրտ։ Վարձկանի պետքը չի, վարձկանը գիտեք ինչի համար է աշխատում, փողի, ինչի համար է աշխատում, ոչխարներին ենքան է սիրում, հա, փողի համար է աշխատում։ Վարձկանի աստվածը փողն է, վարձկանի աստվածը մամոնան է, վարձկանը իր շահի համար է աշխատում, անգամ եթե ուզում է իր հոտը մեծանա, ասում է գնացեք, ավետարանեք, թող ժողովուրդը շատանան, ինչի, որ բոլորը իմանան իմ եկեղեցին ամենամեծ եկեղեցինը։ Վարձկանի համար կապ չունի, էսի մեռավենի մեռավ, վարձկանը ունի իր վիճակագրությունը։ Շատանանք, ոչինչ, 100 կորուս տվեցինք, 1000 շահեցինք, ով կորուս չի տալիս, որ բարի հովիվը տենց չի մտածում, բարի հովիվը 99-ին թողումա, գնումա մեկ կորացի հետևից, սա է հովվական սիրտը։ Բարի հովիվը իր համբավի համար չի անում դա, բարի հովիվը փողի համար չի անում դա, բարի հովիվը որտեսա վտանգը գալիս է, պատրաստ է մեռնի, բայց իր ոչխարին պաշտպանի, բարի հովիվը իր կյանքը դնում է իր ոչխարների համար։ Սա է հովվական ծառայությունը, սիրելիներ։ Հովանու 10:1-ը։ Չգիտեմ, ոնց որ թե ժամանակ չունենք, լավ։ Լավ եք, ես ամփոփեմ։ Շատ ասելիք կա այստեղ, բայց խոսում է գողի մասին, ասում է գողը դռնով չի մտնում։ Ինչ է նշանակում դռնով չի մտնում։ Ծառայության անցնելու կերպ կա։ Շատերը հովվության են անցնում ապստամբության միջոցով։ Կա ծառայության կերպ, քեզ պիտի ձեռնադրեն հովիվ, քեզ պիտի նշանակեն։ Ոմանք երազ են տեսնում, գալիս են, ասում են, սիրելիներ, ես 10 հոգի, Տերը ինձ ասել է, որ մենք 10-ով պիտի առանձնանանք ես եկեղեցուց։ Նախորոք իրանց սիրտը շահած է լինում, նախորոք իրանց տրամադրած է լինում ավակ հովվի դեմ։ Ու ասում է, Տերը իմ սրտին դրել է, մարգարե անում է, հայտնություն է ստանում, ու վերցրեց ու փախավ։ Սա դրով չմտավ, սա Աստծո դրած կարգով չդառավ հովիվ, սա գող էր, որ եկավ ու գողացավ, ինքը չունի հովվական սիրտ, ինքը կորցնելու է այս ոչխարներին։ Հովիվը պիտի լինի մեր տիրոջ նման։ Եվ հովվական ծառայությունը Քրիստոսի հովվությանը նմանվելն է։ Առաջին Պետրոս 5:4-ում գրված է, որ Քրիստոս մեր հովվապետն է։ Հովվապետ նշանակում է հովիվների հովիվ։ Հովիվը պիտի լինի ազատող, հովիվը պիտի լինի բժշկող, խնամող, սնող, հովիվը պիտի լինի անաչառ։ Այսի ուշադիր եղեք, երկու ոչխար իրար հետ կռվում են, ինքը մտածում է, այս ոչխար, իմիջայլոց ստեղ մի բան կար, որ անցա, այդ եք սրանել ասեմ, որտեղ այս անաչառության մեջ բան կա, ասում է, որ մի ոչխար կար, մի մաքի կար, որ շատ գեղեցիկ էր, երևի իրա ձեռների մեջ էր ծնվել, փոքր ժամանակից էլ գառնուկին խնամել էր, հիմա դարել էր մի գեղեցիկ մաքի, ու ասում է, բայց ամբողջ հոտը այդքան խնդիր չեր առաջացնում, ինչքան այդ մաքին։ Ու ասում է, այս գառնարած, ասում է, կոտոշներով իրան ճանապարհ էր բացում, դարպասը, չգիտեմ, այդ սետկեն կամ չգիտեմ, այդ ճաղերը, ճաղ չէր էլի երկաթից, ինչ-որ փայտերից մի բան էր, որ բացում էր, դες բնավորություն ուներ, ու փախնում էր,
Մինչև սրանք գտնում էին, այնց էլ վտանգավոր տեղ էր, ասում է ժայռ էր, ներքևն է ծովը։ Ասում է գնում էր ծովի ափ, ինքը սիրում էր ծովի ափ։ Ու ասում է գնում էր, այնքան վտանգ էի անհանգստանում։ Ու ասում է սա այսպես, բայց իմ սիրելին է։ Ու ասում է գնաց, գնում էր, ամբողջ հոտը թողում էր, սրան բերում էր, ու ասում է ձագեր ունեցավ։ Որ ձագեր ունեցավ, սկսեց ձագերին էլ իր հետ տանել։ Ասում է հիմա արդեն մի քանիսի հետևից էի գնում։ Ասում է հետո զգացի ուրիշ մաքիներին է իր հետևից տանը։ Ու ասում է իսկականից ամեն բան փորձեցի, բայց վերջում գտա ելքը։ Ասում է գիտեք որն էր ելքը, լավ խորոված արեցի։ Էլ չնայեցի, սա իմ սիրելին է թե ոչ։ Մի հատ լավ խորոված արեցի։ Չնայեցի, որ հոտի մեջ ամենագեղեցիկն է ինքը փարթամ ու տեսքով։ Ամեն բան փորձեցի, որ շտկվի, չշտկվեց, լավ ստամոքսս կշտացրեցի, ասում եմ։ Սա հովվական ծառայությունն է, սիրելիներ, բայց հովիվը պիտի լինի առաջնորդող, հովիվը պիտի լինի կյանք դնող։ Եվ չլինի վարձկանների նման, որ միշտ շահ են փնտրում, որ անհավատարիմ են։ Գիտեք, վարձկանները, դուրները տեկավ հայ այդ վերջի մասը, խորովածի, դե մի հատ տեսեք ով անհնազան, այսօր ընթրիքին խորոված անենք, լավ լսեք, այս վերջի միտքն եմ ասում, հովիվը վարձկան չպիտի լինի, վարձկանը վաճառվում է։ Կարող է լավ վարձկանը լինի, ստից գնով չվաճառվի, բայց վարձկանը միշտ վաճառվում է։ Եթե չեմ սխալվում, դատավորած գրքի մեջ է, որ մի քան քահանա է բռնում փողով, փողը տալիս իրան քահանա է սարքում, Աստծո ղևտացիներից, տիրոջ նշանակած ղևտացիներից մարդա բռնում, փողը տալիս իրա կուրքերին քահանա է սարքում։ Հովիվը չպիտի վաճառվի, ոչ շահով, ոչ մեղքի գայթակղությամբ և ոչ էլ ինչ-որ մեկի վախից, հովիվը չի վաճառվում, հովվական սիրտը, անկաշար սիրտն, որ իրան նպատակը գառների համար հոգ տանելն է, ամեն։ Ես հուսով եմ, որ ինչ-որ մեկից սրտի հետ խոսածսը, Եվ սա հրաշալի ծառայություն է, եվ սա կարևորագույն ծառայություն է եկեղեցում։ Ես կուզեմ, որ մենք աղոտք անենք, որ Տերը մեր մեջ բացահայտի նաև այս կոչումի Տեր մարդկանց։ Արամ եղբայր ջան, կգաս աղոտքի։ Յուրահատությամբ ամեն մեկիս յուրահատուկ է ստեղծել Տեր, և ամեն մեկիս մեր կոչումն ես տվել Տեր, և ամեն մեկիս համար մեր կոչում ունես Տեր, միայն խնդրում ենք քեզանից Սուրբ Հոգի, որ դու ամեն մեկիս հետ աշխատես, և ամեն մեկիս ցույց տաս մեր կոչումը, որովհետև Տեր առանց քեզ մենք չենք կարող ճիշտ կոչումը գտնել Տեր Հիսուս մեր համար, և առանց քո առաջնորդության Տեր մենք կխճճվենք և կմոլորվենք։ Մենք քո առաջնորդության կարիք ունենք Տեր Հիսուս։ Շնորհակալ ենք Տեր Հիսուս, շնորհակալ ենք քեզանից, որ դու Տեր Հիսուս ամեն մեկիս նույն աչքով չես նայում Տեր Հիսուս, այ ամեն մեկիս մեջ գտնում ես այն ինչը, որ ամենալավն է Տեր Հիսուս, այն ինչը, որ ամենալավը կծառայի քեզ Տեր Հիսուս։ Տեր, խնդրում ենք, որ դու օգտագործես մեզ Տեր, մենք ասում ենք այո և ամեն Տեր Հիսուս, մենք ասում ենք, որ մենք պատրաստ ենք քո բոլոր կոչումներին Տեր Հիսուս, քո բոլոր կանչերին Տեր Հիսուս, Տեր, ամեն ինչ, որ կանչես, ասում ենք այո Տեր, կանչես հովիվ, ասում ենք այո Տեր, կանչես զիբիլ թափող, ասում ենք այո Տեր, միայն քո տան մեջ Տեր Հիսուս, Տեր, ինչպես քո խոսքն է ասում, որ դու քո տան մեջ տարբեր անոթներ ունես Տեր Հիսուս, Տեր, խնդրում ենք, որ մեր ամեն մեկիս Տեր Հիսուս, դու օգտագործես ըստ նշանակության և մաքսիմումով Տեր Հիսուս,
Թո բացահայտվի մեր համար մեր կոչումը Տեր Հիսուս, որովհետև դա առաջի հերթին մենք կարիք ունենք, որ բացահայտվի մեր համար Տեր։ Երևանը փառավորվի Տեր։ Տեր Հիսուս, Թո քրոնը փառավորվի մեր ամեն որոշումով Տեր։ Եվ Թո մեր որոշումները միշտ Քո կամքի մեջ լինեն, Եվ Քո կամքի սահմաններում տեղավորվեն Տեր։ Երևանը փառավորվի, հետագա ընթացքներ Քո ձեռքերի մեջ ենք ազգում, Եվ միայն քեզանից ենք սպասում, Եվ Քո ձեռքերից ենք ուզում ընդունենք Տեր։ Երևա ու փառավորվի, Թող փառավորվի Հայրը, Որդին, Եսուսին, որին արժանիս։ Ամեն։ Ամեն։